Ֆուտբոլի Հայաստանի հավաքականի ու Ժիլինայի հարձակվողական ոչի կիսապաշտպան Վահան Բիչախչյանը հարցազրույց է տվել Մայ Ժիլինա.1.sk-ին։ Թեման եղել է այն, թե Հայաստանում ինչպես են դիմավորում ամանորը և Սուրբ Ծնունդը։ Բիչախչյանն ասել է, որ այդ օրը սովորաբար նշում են մարդկանց հետ, որոնց հազվադեպ է տեսնում։ Սուրբ Ծնունդի մասին խոսելիս Վահանը պատմել է հայ առաքելական եկեղեցու մասին։ Մենք հայերս քրիստոնեությունն ընդունած աշխարհի առաջին ազգն ենք։ Սուրբ Ծննդյան տոները շատ կարևոր են մեզ համար։ Մենք հաճախ եկեղեցի են գնում, մարդիկ կենտրոնանում են հոգևորի կողմը։ Գյումրեցի ֆուտբոլիստը պատմել է, թե ինչպես են հայերն անցկացնում տոնական օրերը։ Դրա գլխավոր բաղկացուցիչը միմյանց հյուր գնալն է։ Դեկտեմբերի 31-ին մենք բոլորս հավաքվում ենք տներում և տոնում։ Հիանալի ժամանակ եմ անցկացնում ծնողներիս հետ։ Իսկ հունվարի 1-ից 3-ը բոլոր ընտանիքներն ու ընկերները միմյանց տներ են հյուր գնում և միասին տոնում։ Օրինակ ես հյուր եմ գնում զարմիկներիս, իսկ հետո մենք ենք նրանց հյուր ընկալում։ Վահան Բիչախչյանը խոսել է նաև հայկական տոնական խոհանոցի մասին։ Գյումրեցի ֆուտբոլիստը սլովակ լրագրողներին պատմել է իր ամենասիրելի ուտեսնի մասին ու նաև ասել, ինչ է դրվում հայկական սեղանին նոր տարում։ Մենք հայկական ավանդական շատ կերակուրներ ունենք։ Չեմ կարող դրանք սլովակերեն արտասանել, բայց խոզի մսից պատրաստած որոշ ուտելիքներ չի կարելի բաց թողնել։ Եթե դուք ամանորին Հայաստան հյուր գաք, ընտրության մեծ հնարավորություն կունենաք։ Զրույցի վերջում Բիչախչյանը խոստովանել է, որ աշխատում է ամանորին ֆուտբոլից կտրվել։ Ֆիլմեր է դիտում։ Ամենասիրելին տանը միայնակ ֆիլմն է։ Ռոբերտ Գասպարյան, ժամը լրատվական։